Kicsi Balna vagy anya. Nikol Pashinyan a kávén, hát Հանրային օրենքը կառավարական միջոցը ներկայացնելու ինֆորմացիան, որ հրապարակել է պարոն Կարապետյանը, այդ ինֆորմացիան համապատասխանում է իրականության։ Այդ արդյունավետության համար է, թե որ կոռուպցիայի սիրուն աչքի։ Այդ բան Կարապետյանի հայտնի դրական մեջ նաև այդ հարցի պատասխանը կա։ Խոսքը գրում է հաշվում կա ովայի։ Չեք լսում, ինձ հարց եք տալի ու չեք լսում հարցի պատասխանը։ Նախկինում այս պարգևատրումների այդ հայտնի սկանդալից հետո ի հայտ եկան որոշ խնդիրներ, որոնք որ մեր ուշադրությունից ևս վրիպած են եղել, որովհետև օրինակ մենք որպես կենտրոնական իշխանություն տեղյակ չէինք օրինակ որ X նախարարությունում այսքան պարգևատրում է ստանում X նախարարը կամ փոխնախարարը եւ այլն, որտիսի այս անհամապատասխանելիությունը շփվի, որոշում է կարացվել, որ առանցքային պաշտոնյաների պարգևատրման չափսը հստակ ֆիքսվի վարչապետի կողմից, որպեսզի նման անհամապատասխանություններ եւ անճշտություններ ուղղակի հետագայում չլինեն, այդ թվում նաեւ հաշվի առնելով արդարության սկզբունքը, որ ըստ էության մեկ նախարարը մյուսից, մյուս նախարարից չպետք է ավել կամ պակաս փաստորեն դա սկանդալ էր։ Այդ պարգևատրումները փաստորեն նույն պայմանները դարձել են 1 միլիոն կեսն այդ փոխարեն։ Սկանդալ էր դա փաստորեն, պարոն Աղաջանյան, այդ պարգևատրումը։ Դե դուք ասեք հայտնի սկանդալից հետո, դե ինչով է սկանդալ։ Սկանդալ էր, այո, սկանդալ էր։ Այսինքն ձեզ համար էլ էր անակնկալ, որ չէ, չէ, ընդհանուր հանրային ոչ միանշանակ ընկալում կար եւ դա բոլորս հասկանում ենք եւ դրանից չեք ուզում պատժել նրանց, որոնք որ ստացել են։ Ինքներն ստացել են, ստացել են, պատժել են։ Հետո մասում ստացել են։ Ինչն է պատժել նրան, ասել ստացել։ Չէ, նայեցի, եկեք մի բան ասենք, էլի ուրեմն այդ որոշումը իր սահմաններով չի կարող լինել գաղտնի, որովհետև երբ որ ամեն տարի այդ հայտարարումները տեղի են ունենում, այդ ինֆորմացիան հանրությանը հասանելի է դարձնում։